արժեքը տան այդ մի փոփոխական էր, թե դրական էր, թե բացասական, հիմա մի հաստատ արժեք ունեցար, այն է ինձ համար, դու զրո դարձար, գնաս բարով, էլ չհիշենք, ու չափսոսանք մենք ոչինչ, մեր երկուսի ջուրը նորից մի արվով էլ հոսող չի, ես կաղոթեմ ու կխնդրեմ մեր տիրոջից, որ ամեն օր դու ինձանից հեռու մնաս, ու լինես ուրախ ու բախտավոր, արգելակ էիր դու ինձ անվանում, երևի հզոր քո երթին ես եմ խանգարել, բայց ընդամենը ոլորաններում գահավիժում